2024 թվականի մայիսի 25-ին Լոռու և Տավուշի մարզերի մի շարք բնակավայրեր և տնտեսություններ դեբետի վարարումների հետևանքով մեծ վնասներ էին կրել։ Տուժել էին բազմաթիվ բնակարաններ, այգիներ, տարբեր շինություններ։ Սանային կայարանի շենքերի բնակիչները մինչ օրս դժգոհում են։ Բնակարանի համար փոխհատուցում ստացել են, բայց իրենց օժանդակ կառույցների համար ոչ։ Գարաժը ջուրեր լեքսվել, կանչեց եկան տեսան ու ոչ մի բան։ Ոչ մի փոխհատուցում չեղել։ Մարանի այդ գումարները բոլորը ստացել են, բացի ինձանից, որը իմ այդ մարանը մեծ սենյականոց ոնց որ մի 20 քառակուսի մետր մարան էր։ Սանային կայարան թաղամասի բնակչուհի Լենա Դավթյանը պատմում է, երբեք չի մոռանա այդ օրը, մարդկանց սարսափած դեմքերն ու հոգեվիճակը, նա ևս նույն ապրումներն է ունեցել։ Ջրիձերից արթնացա, երևի խոհանոցի ջուրը բացեմ, թողի գնամ փակեմ։ Աչքերս կիսաբաց, ոտքերս իջեցրի, գետումն եմ, գետը եկել ա տուն, ամբողջ բնակարանը տակն էր մնացել ջրի մեջ, դուրը բաց թողի ու բացրացա վերև, ինչքան որ հնարավոր էր, ասենք երկրորդ, երրորդ հարկը գնացի։ Իրավապաշտպան Օլեգ Դուլգարյանը Regions TV հետ զրույցում ընդգծեց, ջրհեղեղից հետո դեռ կան խնդիրներ, որոնք համակարգային լուծման կարիք ունեն։ Փորձագետի խոսքով գնահատման, հաշվառման ու փոխհատուցման ընթացքը ցույց տվեց, որ համակարգն ուղղակի պատրաստ չէր նման աղետի։ Այսինքն մենք ունենք խնդիր այստեղ վնասների հաշվառման մեխանիզմների ձևաչափի հետ կապված եւ քանի որ ընդհանուր առմամբ, այսպես ասած, համակարգը պատրաստ չէր այդ աղետին եւ այդ սխալները բնականաբար պետք է լինեին, միտեղ փորձեցին կարողացան այդ սխալները շտկել, մյուս տեղում չկարողացան այդ սխալները շտկել։ Ալավերդի համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Հարություն Ցավարյանի պնդմամբ բոլոր տուժած բնակիչները ստացել են իրենց հասանելիք փոխհատուցումները, ինչպես բնակարանի, այնպես էլ վնասված տնտեսությունների համար։ Արդեն իսկ բոլոր բնակիչները ստանալով ԲԳՎ վկայականները ձեռք են բերել նոր բնակարաններ եւ տեղափոխվել են, բացառություն կա այնտեղ, եթե չեմ սխալվում, մեկ ընտանիք, որը այս պայդրությամբ նոր բնակարանի վերանորոգման ավարտական փուլում է, առաջիկա օրերին նրանք նույնպես կտեղափոխվեն։ Բիզնեսի մասով նույնպես փոխհատուցումներ է իրականացվել, հաշվի առնվել նախորդ հաշվարկային տարում վճարված հարկերը։ Եղան մարդիկ, ովքեր որ չեմ ասում, որ դրանք մեծամասնությունն են կամ ճնշող մեծամասնությունն են, որոնք որ չստացան, համարժեք փոխհատուցում կամ ընդհանրապես, օրինակ, հողը կորցրել, այլևս հողը իր գետի հունա, բայց ինքը ընդհանրապես ոչինչ դրա համար չի ստացել, այդ խնդիրները չեն լուծվել։ Ասին Հախինյան Յովայի անունը կա, բայց գնում ենք ասма չկա։ Գնում ենք ասում են չկա։ 2 ամիս, 3 ամիս գնացել են կեկե, ինչ արին այդ արդեն չգիտեմ։ Եղել են քաղաքացիներ, որոնց տվյալները, որոնք հավաքագրվել էին, իրենք այդ փուլում չէին ներառվել։ Նոր բողոքներից հետո ներառվել էին։ Այսինքն մենք այստեղ գործ ունենք շատ պարզ, հստակ թերի մեխանիզմների, օրենսդրական նաև բացերի եւ անպատրաստվածության հետ։ Սանային կայարան թաղամասում մինչ օրս բարեկարգման աշխատանքներ են տարվում, իսկ վթարային դարձած շենքը դեռ ապամոնտաժված չէ։ Քանդման ենթակա կառույցի տեղում Հարություն Ցավարյանի խոսքով մոտ ապագայում խաղահրապարակ է կառուցվելու։ Եղանակը եթե թույլ տվեց, մենք ամռանը շենքը կքանդենք, աշնանը կկառուցենք։ Եթե եղանակային պայմանները չխանգարեն, կարծում եմ չեն խանգարի, այս տարի արդեն կունենանք խաղահրապարակը։ Ամբողջ դեպետգետի երկայնքով իրականացվել են գետի հուների մաքրման աշխատանքներ հետագայում խնդիրներից խուսափելու նպատակով։ Կառուցում են լրիվ նոր հենապատեր, երկաթբետոնյա հենապատեր։ Չնայած պետական աջակցության ծրագրերի իրականացմանը, հաշվառման եւ փոխհատուցումների շուրջ տարակարծությունները շատ են։ Եթե իշխանությունները վճարված գումարները համարում են կրած վնասներին համարժեք փոխհատուցում, ապա բնակիչներից շատերը պնդում են, հատկացված միջոցները բավարար չեն տնտեսությունները լիարժեք վերականգնելու համար։ Տիրուն Մարգարյան, Համբարձում Պապոյան, Regions TV, Լոռու մարզ։